Փաշինյանին, համեցեք։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, տեղյակ ենք բոլորս, որ մեր այսօրվա հավաքի նպատակը ոչ թե վարչապետ ընտրելն է, այլ արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու համար անհրաժեշտ ընթացակարգերը պահպանելը, բայց հաշվի առնելով նաև, որ ըստ էության ես 3 տարի առաջ եմ ընտրվել այս օրերին վարչապետի պաշտոնում, եւ հաշվի առնելով այն, որ վերջին շրջանում հատկապես եւ շարունակական անընդհատ մեր կառավարությանը առաջադրվել են ամենատարբեր մեղադրանքներ՝ հեղափոխական օրակարգը ձախողելու, պետական կառավարումը ձախողելու եւ այս կարգի այսպիսի այլ մեղադրանքներ, ես հարկ եմ համարում այնուամենայնիվ արձանագրել թե համառոտ, թե վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում ինչպիսի ինստիտուցիոնալ եւ խորքային փոփոխություններ են տեղի ունեցել, եւ այս թեմային անդրադառնում եմ նաև հաշվի առնելով, որ վերջին շրջանում, վերջին ամիսներին ըստ էության Ղարաբաղի 44-օրյա պատերազմի եւ բանակցային գործընթացի վերաբերյալ գրեթե ամեն ինչ ասվել է։ Ըստ էության, երբ մենք խոսում ենք ինստիտուցիոնալ բարեփոխումների, պետական կառավարման, հեղափոխական օրակարգի մասին, շատ դեպքերում մոռացվում է, որ դրանց իրական շահառուն մարդն է, քաղաքացին, եւ սա այն դեպքերից է, երբ պիտի արձանագրեմ, որ վերնագրերը չեն արտացոլում իրականությանը, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում իրոք տեղի են ունեցել խորքային բարեփոխումներ, սկսած տնտեսությունից, շարունակած արդարադատությունով եւ վերջացրած բնապահպանությամբ։ Երբ 2018 թվականին ես ստանձնել եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, կառավարությունը բիզնեսին ունեցել է 274 միլիարդ դրամի պարտք։ Սա այն գումարն էր, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ բիզնեսը պետք է չվճարեր, այսինքն այդ գումարը պետք է մնար բիզնեսի եւ տնտեսվարողների տրամադրության տակ, բայց ըստ էության դրանք ամենատարբեր ձևերով եւ եղանակներով հարկային մարմինների կողմից մուտքագրվել են միասնական գանձապետական հաշիվ կամ պետական հաշվեհամարներ, այսինքն էական չէ պատճառը, ըստ էության բիզնեսից վերցվել են։ Կարևոր եմ համարում արձանագրել, որ այս 3 տարվա ընթացքում այս պարտքի պրոբլեմը ըստ էության լուծվել է ոչ միայն դե ֆակտո փաստացի վճարումների տեսքով, այլև ինստիտուցիոնալ առումով։ Կարող եմ արձանագրել, որ 2021 թվականի մայիսի 1-ի դրությամբ ըստ էության պետությունը բիզնեսին ժամկետանց պարտք չունի, այսինքն ըստ էության այդ պարտքը զրոյացվել է։ Սա նշանակում է, որ մենք շուրջ 500 միլիոն դոլար 3 տարվա ընթացքում վերադարձրել ենք բիզնեսին։ Այսինքն սա շատ է խոսվում, չէ՞, Հայաստանի Հանրապետությունում ներդրումներ եղել են, տեղի ունեցել են, թե տեղի չեն ունեցել։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կոնկրետ 500 միլիոն դոլար, որը օտարված էր բիզնեսից, վերադարձրել է բիզնեսին։ Եվ ընդ որում, էլի ասում եմ, այս վճարումը նախ կատարվել է դե ֆակտո եւ ապա կատարվել են ինստիտուցիոնալ բարեփոխումներ, եւ համաձայն այդ բարեփոխումների, եթե 2018 թվականի դրությամբ ավելացված արժեքի հարկի վերադարձման ժամկետ էր սահմանված 6 ամիս, որը միշտ չի որ պահպանվում էր, մենք 2018-ից, հեղափոխությունից անմիջապես հետո այս ժամկետը դարձրինք 3 ամիս, իսկ բոլորովին վերջերս դարձրինք 1 ամիս։ Այսինքն այսօր օրենսդրությամբ արձանագրված է, որ ավելացված արժեքի հարկի գծով կառավարությունը մեկ ամսից ավելի իրավունք չունի պարտք լինել տնտեսվարողին։ Եթե կուզեք, այո, սա հեղափոխական փոփոխություն է Հայաստանի Հանրապետության տնտեսության համար։ Շատ կարևոր եմ համարում արձանագրել այն ինստիտուցիոնալ փոփոխությունը, որ մենք արինք եկամտային հարկի ասպարեզում, եւ արձանագրենք, թե դա ինչպիսի արդյունքներ բերեց։ 2018 թվականի դրությամբ մենք ունեինք եռաստիճան եկամտային հարկ՝ 36%, 28% եւ 23%։ Մենք շատ արագ Հայաստանի Հանրապետությունում սահմանեցինք համահարթ եկամտահարկ 23% եւ օրենսդրության մեջ արձանագրեցինք, որ ամեն տարի եկամտային հարկը 1%-ով կիջնի եւ արդյունքում 2023 թվականի հունվարի 1-ից կլինի 20% համահարթ եկամտահարկ։ Միևնույն ժամանակ մենք շահութահարկի դրույքաչափը իջեցրինք եւ 20%-ից դարձրեցինք 18%։ Բայց շատ կարեւոր է, թե ինչ ունեցանք այս վերնագրի ներքո։ Մենք ունենք հետեւյալ արդյունքը եւ ըստ էության մենք ինստիտուցիոնալ առումով լուծեցինք եւ այդ պրոցեսը շարունակվում է ստվերային աշխատատեղերի, ստվերային աշխատավարձերի խնդիրը։ Եւ 2021 թվականի մարտին, 2018 թվականի մարտի դրությամբ մենք երկրում ունենք 85038-ով ավել աշխատատեղ։ Սրանք այն աշխատատեղերն են, որոնք կոնկրետ աշխատավարձ են ստանում, որովհետև մենք ունենք նաև զրոյական աշխատավարձով աշխատատեղեր, որոնք ֆորմալ արձանագրվում են, բայց ես խոսում եմ միայն աշխատավարձ վճարող աշխատատեղերի մասին։ 85000 աշխատատեղով կամ 15.5%-ով ավել։ Ես խոսում եմ, դուք գիտեք, որ երկար ժամանակ եւ ցավոք հիմա էլ Հայաստանում գոյություն ունի ստվերային աշխատավարձի ինստիտուտ, երբ որ մի աշխատավարձ գրանցվում է, բայց այլ աշխատավարձ վճարվում է։ Եւ մենք այս խնդրի լուծման իմաստով էլ լրջագույն հաջողությունների ենք հասել, որովհետեւ 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատությամբ մենք համընդհանուր աշխատավարձի ֆոնդի 36%-ով ավելացում ունենք, ընդհանուր 34 միլիարդ դրամով։ Եւ ընդ որում մենք 19-20%-ով շուրջ ունենք մեկ մարդու միջին աշխատավարձի ավելացում։ Եւ ամենակարևորը, տեսեք, շատ խոսվում է նրա մասին, եւ մենք 2018 թվականին այս օրենսդրական փոփոխությունը անելիս ասում էինք, որ կտեսնեք, որ կգա ժամանակը, որ մենք ավելի քիչ հարկային դրույքաչափով, այսինքն ավելի ցածր դրույքով ավելի շատ հարկ կվճարենք։ Եվ դա այսօր իրականություն է, որովհետև ավելի քիչ հարկային դրույքաչափով 2021 թվականի մարտին 2018 թվականի համեմատ 4 միլիարդով ավելի շատ եկամտային հարկի հավաքագրում է իրականացվել։ Սա կարևորագույն ինստիտուցիոնալ, եթե կուզեք, հեղափոխական բարեփոխում է, որ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ես էլի ուզում եմ ասել, խոսելով բիզնես կառավարություն հարաբերությունների մասին, օրինակ, եթե դուք բացեք 4-5 տարի առաջվա մամուլը, կտեսնեք, որ ամեն շաբաթ հրապարակումներ են այն մասին, թե ինչպես է հարկայինը ավել գումար ուզում տնտեսվարողից։ Այսպես ասած, դրա անունը դրել էին գերավճար, այսինքն օրենսդրությամբ սահմանված հաշվետվությամբ բիզնեսը պետք է 100 դրամ վճարի, բայց բիզնեսից ուզում են վճարել 120 կամ 150 դրամ, որպեսզի հարկային եկամուտների պլանը կատարեն։ 2018 թվականից հետո ընդհանրապես բոլորը մոռացել են, որ այդպիսի թեմա երբևէ Հայաստանի Հանրապետությունում գոյություն է ունեցել։ Դուք այսօր չեք տեսնի մի բիզնեսմեն, մի բիզնես, որը ասի, որ կներեք, հարկայինը իրանց քերում է, հազար ներողություն այդ բառիս համար, եւ ավել գումարներ է ուզում։ Եթե նույնիսկ այդպիսի դեպքեր լինեն, համոզված եղեք, որ այդ դեպքերը հետագայում բողոքարկման հանձնաժողովում, հենց Պետական եկամուտների կոմիտեում այդ բոլոր դեպքերը կլուծվեն։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության Տնտեսության 30 տարվա պատմության մեջ ամենաակտուալ թեմաներից մեկը այսպես կոչված փայ մտնելու թեման էր։ Դուք 2018 թվականից հետո լսել եք, որ որևէ մեկը որևէ տեղ փայ մտնի, որևէ բիզնեսի մեջ։ Դուք որևէ տեղ լսել եք, որ որևէ մեկը մտածի իր սեփականությունը կշարունակի մնալ, թե ինչ որ մեկը կգա եւ կասի, որ գիտես ինչ, այս սեփականության 10%-ը կամ 5%-ը կամ 50%-ը կամ ամբողջը իմն է։ Կա այդպիսի դեպք, որևէ մեկը այդպիսի դեպք գիտի, իհարկե չկա։ Եւ չկա եւ բնականաբար մոռացվել է։ Եվ այս ֆոնին ասում են կառավարման բոլոր ոլորտներում ձախողեց կառավարությունը եւ այդպես եւ այլն շարունակ։ 2019 թվականին մենք 43%-ով 2019 թվականի արդյունքներով 43%-ով ավելացրել ենք պետական բյուջեի եկամուտները։ Պատկերացնում եք, մի տարվա ընթացքում երկրում 43%-ով ավելանան պետական բյուջեի եկամուտները։ Էլի կրկնում եմ, հարկային դրույքաչափերի եւ հարկային բեռի նվազեցման պայմաններում։ Բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետությունում եղել են մենաշնորհներ, որ եղել են մարդիկ, ովքեր իրավունք են ունեցել կոնկրետ ինչ-որ բան ներմուծելու, եւ մյուսները իրավունք չեն ունեցել։ Այդ թեման չկա, որևէ մեկը լսել է 2018 թվականից հետո, որ որևէ մեկը ինչ-որ բան ներմուծելու կամ արտահանելու մենաշնորհ ունի։ Չի կարող լինել այդպիսի բան։ Մենք հարկային հավաքագրումների առումով, այո, բազմաթիվ բաներ կան, որ երրորդ հանրապետության պատմության ընթացքում տեղի են ունեցել առաջին անգամ։ Նույնիսկ ետպատերազմական եւ ճգնաժամային այս շրջանում, արդեն հրապարակել եմ այդ թիվը, մենք մեկ ամսվա հարկային հավաքագրումների բացարձակ ռեկորդ ենք սահմանել։ Երրորդ հանրապետության գոյության ողջ պատմության ընթացքում չի եղել մի ամիս, որ մի ամսվա կտրվածքով 180 միլիարդ դրամ հարկային եկամուտ ապահովի։ Եվ ուզում եմ էլի հիշեցնել, որ 2019 թվականին մենք արձանագրել ենք վերջին 10 տարվա համար ամենամեծ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետությունում, որը ամենաբարձր տնտեսական աճն ա եղել ողջ եվրոպական տարածաշրջանում։ Ամենակարևոր ինստիտուցիոնալ փոփոխություններից մեկը, որ մենք արել ենք, եւ դա, այո, չեմ վախենա ասել, դարակազմիկ փոփոխություն է, այն փոփոխություններն է, որ մենք արել ենք գույքահարկի ռեժիմում։ Մենք գույքահարկի վերաբերյալ օրենսդրության մեջ կատարել ենք փոփոխություններ, որոնք եւ քաղաքական, եւ ֆիսկալ, եւ սոցիալական արդարության առումով լրջագույն խնդիր ենք մենք լուծել։ Հիշում եք, երբ որ ասում էինք, որ համահարթ եկամտային հարկ ենք սահմանում, մեզ քննադատում էին, ասում են, բա սոցիալական արդարության սկզբունքը ուր մնաց։ Մենք ասում ենք, որ սոցիալական արդարության սկզբունքը աշխատավարձով չի լուծվում, որովհետև մենք չգիտենք մարդ, որը միլիոնատեր չի լինում այդպես։ Միլիոնատեր է դարձել աշխատավարձով։ Իսկ մարդու միլիոնատեր կամ սոցիալական այլ խավի ներկայացուցիչ լինելը երևում է առաջին հերթին գույքով։ Եվ գույքի նկատմամբ հարկային պարտավորությունների տարբերակվածությամբ է, որ մենք պետք է սոցիալական արդարության բաղադրիչը ներմուծենք Հայաստանի Հանրապետություն։ Բայց ուրիշ բան եմ ուզում ասել։ Խոսք է գնում տարածքային համաչափ զարգացման մասին, խոսք է գնում շատ երկար ժամանակ համայնքների զարգացման մասին։ Մենք գույքահարկի մասին օրենսդրության փոփոխությամբ լրջորեն ուժեղացրել ենք տեղական ինքնակառավարման ինստիտուտը, որովհետև այսուհետև համայնքային բյուջեները կունենան բոլորովին այլ հնարավորություններ, բայց ըստ էության այստեղ կա մի շատ լրջագույն գործարք, որի մասին ես կանդրադառնամ, եւ գույքահարկի ինստիտուտի մեջ մեր կատարած փոփոխությունը բերելու է նաև կրթական ասպարեզում հեղափոխական փոփոխությունների, եւ այդ պրոցեսը սկսված է, որին ես կանդրադառնամ ավելի ուշ։ Շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ձախողել է արդարադատության եւ արդարության ոլորտում իրականացվելիք բարեփոխումները։ Երբեմն մենք ինքներս էլ սրտնեղում ենք, մենք ինքներս էլ տրվում ենք այս տրամաբանությանը, մենք ինքներս էլ դժգոհում ենք արդարադատության ոլորտում մեր իրականացրած բարեփոխումներից։ Բայց եկեք ի վերջո հասկանանք, այդ բարեփոխումները արդարություն եւ արդարադատություն ում համար են։ Դրանք քաղաքական էլիտաների համար են, թե Հայաստանի Հանրապետության շարքային, կներեք այդ բառի համար, քաղաքացիների համար։ Երբ որ մենք այս տեսանկյունից ենք նայում, մենք տեսնում ենք, որ այո, մենք արդարադատության ոլորտում էլ ենք իրականացրել հեղափոխական փոփոխություններ։ Նախկինում այս ամբիոնից հրապարակել եմ, հիմա էլ չեմ զլանա բարձրաձայնել այդ մասին։ Այսօր Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում պատմական նվազագույն թիվն է կալանավորված եւ դատապարտված անձանց։ Սա ինչի արդյունք է։ Սա արդարադատության ոլորտում մեր իրականացրած բարեփոխումների արդյունք է, որտեղ այսօր դատարանները այլևս նախաքննության մարմինների կցորդը չեն։ Բա այս մարդկային ճակատագրեր են։ Բայց հազարավոր հայրերը, որ այսօր իրանց երեխաների կողքին են։ Էսա կարևոր, թե կարևոր է այն, ինչ է մտածում քաղաքական էլիտան, իշխանությունը եւ ընդդիմությունը դատաիրավական համակարգի մասին։ Եվ ես կարծում եմ, որ այո, մենք այսօր հասել ենք ամենակարևոր փոփոխությանը արդարադատության ոլորտում, ամենակարևոր փոփոխությանը, որը այո, հեղափոխական փոփոխության։ Մենք վստահ կարող ենք ասել, որ այսօր Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում անմեղ մարդ չկա։ Հայաստանի Հանրապետության արդարադատության ոլորտի մեծագույն պրոբլեմ միշտ եղել է այն, որ եղել է հանրային համոզմունք եւ իրականություն, որ բազմաթիվ տասնյակ, հարյուրավոր մարդիկ, որոնք չպետք է լինեին քրեակատարողական հիմնարկում, իրենք տարիներով նստել են, այդ թվում քաղաքական պատճառներով, քրեակատարողական հիմնարկներում։ Այո, մենք հեղափոխություն ենք իրականացրել նաև արդարադատության ոլորտում։ Հիմա բոլորը մոռացել են, որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ժամանակ կար, երբ որ քրեակատարողական հիմնարկում մարդիկ հերթով էին քնում։ Հերթով էին քնում։ Եվ մամուլը այն ժամանակ, դրանից առաջ էլ սոցիալական ցանցերը էլ չկային, ողողված էր այս բանով, այս ինֆորմացիայով։ Այսօր չկա այդ պրոբլեմը։ Եվ ամենամեծ հեղափոխական փոփոխությունը Երրորդ հանրապետության պատմության ողջ ընթացքում դատական համակարգը, կներեք արտահայտությունս, նեղել է ընդդիմությանը։ Այսօր դատական համակարգի որոշումներից նեղվում է իշխանությունը։ Բա էլ հեղափոխությունը ո՞նց եք ուզում։ Բա ինչ, մենք ուզում ենք գայինք, հեղափոխություն անենք, որից հետո դատական համակարգ շարունակեր նեղել ընդդիմությանը։ Եթե իշխանությունը երջանիկ լիներ դատական համակարգի որոշումներից, մենք կհամարեինք, որ բարեփոխումներ ենք արել։ Ոչ։ Դա կնշանակեր, որ մենք եկել ենք այն հին ընդդիմությանը անմեղին տնանկին նեղող դատական համակարգը հեծնել ենք եւ մենք ենք հիմա բան անում, ղեկավարում այդ դատական համակարգը։ Բա այդ անկախ դատական համակարգը, որ կարող է նեղի իշխանությանը։ Իհարկե, ես այդ չեմ ասում, որ մեր դատական համակարգը ոգևորվի եւ ավելի մեծ տեմպերով նեղի։ Այս բալանսը, այս բալանսն է դատական, անկախ դատական համակարգի գոյության վկայությունը։ Եվ գիտեք ինչ, ես այս ամեն ինչը վերլուծելով, այնուամենայնիվ մենք մեր գործընկերների հետ էլ ենք քննարկել, եկել եմ այն եզրակացության, որ մենք այստեղ ենք, այստեղ էլ ենք շատ մոտ մեր նպատակի իրագործմանը, շատ մոտ։ Եվ մենք այստեղ հսկայական փոփոխություններ ենք իրականացրել։ Հայաստանի երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը։ Առաջին անգամ։ Նախկինում երբեք այսպիսի բան Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել, որովհետև քրեակատարողական հիմնարկում պետության տված հաց ուտելը նշանակել է ինչ-որ անարժանապատիվ բան, որովհետև այդ տված հացը արժանապատիվ չի եղել։ Բա հեղափոխությունը ո՞նց է անում։ Հեղափոխությունը պոզով պոչով է անում արդարադատության ոլորտում։ Սա փոփոխություն է, թե փոփոխություն չի։ Այո, այսօր կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը։ Սա նշանակում է, որ նրանց ընտանիքները մարդու քրեակատարողական հիմնարկում լինելու բերումով նրանք, ովքեր ծանր սոցիալական դրության մեջ են, նրանց սոցիալական դրությունը ավելի չի ծանրանում համենայն դեպս այս հանգամանքի բերումով։ Բա արդարադատության ոլորտում իրականացնող բարեփոխումը մարդու համար է, թե մարդու համար չի։ Մենք այո արել ենք այնպիսի փոփոխություն, որ լինի ոչ թե իշխանության, ոչ թե կառավարության, այլ մարդու համար։ Եւ այսպես էլի ուզում եմ ասել, որ կարող էր վարվել քրիստոնյա կառավարությունը, քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը, որովհետեւ ես երեկ հիշեցի Գեղարքունիքի մարզում, այսօր էլ եմ ուզում հիշել Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի հայտնի առակը։ Մեջբերում եմ, որովհետև սովեցի եւ դուք ինձ սնունդ տվեցիք, ծարավեցի եւ խմեցրիք ինձ, բանտի մեջ էիք եւ ինձ մոտ եկաք։ Այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր այցելում է, որպես քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարություն, ամեն օր այցելում է իր բանտարկյալին։ Երբ նրանք սոված են, նրանց հաց է տալիս։ Երբ նրանք ծարավ են, նրանց ջուր է տալիս։ Եվ քրիստոնեությունը ու քրիստոնեական արժեքները ճոռոմաբանությունը չեն։ Փող հավաքել եւ վերաբաշխելը չեն։ Քրիստոնեությունը եւ քրիստոնեական արժեքը վերաբերմունքն է մարդու նկատմամբ։ Եւ Հայաստանի Հանրապետությունում, այո, մարդու նկատմամբ վերաբերմունքը փոխվել է։ Մարդու նկատմամբ վերաբերմունքի փոփոխությունը ամենավառ օրինակներից մեկը, ես դրա մասին էլ եմ ասել, Բաց ձորի մարզի Զառիթափ համայնքում կա Խնձորուտ բնակավայր։ Խնձորուտ եւ Ազնաբերդ համայնքներ։ Այս երկու համայնքներում իրար հետ ապրում է 650 մարդ, 650 մարդ։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2 միլիոն 300 հազար դոլար է ծախսել, որպեսզի այդ գյուղեր տանող 14 կիլոմետրանոց ճանապարհը կապիտալ վերանորոգի։ Ես եղել եմ գյուղի, այս գյուղի, Խնձորուտ գյուղի ամենավերջին տան, մինչև ամենավերջին տան դարպասի առաջը ամենաբարձր որակի ասֆալտ է արած։ Եվ սա վերաբերմունք է մարդու նկատմամբ, որովհետև մենք ամեն մարդու հաշվով միայն այդ նախագծով 3700 դոլար ենք ծախսել։ Խնձորուտ համայնքը իր հիմնադրման օրից երբեք 2 միլիոն դոլարի ներդրում չի տեսել։ Երբեք։ 80 թվականից այս կողմ Խնձորուտ համայնքում ճանապարհ չի կառուցվել։ Եվ այսպես կարող էր, այո, վարվել քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը եւ իշխանությունը, որովհետեւ մենք չենք հաշվել, որ այս գյուղում 2 միլիոն ծախսում ենք, բա մի րոպե, այստեղ քանի ձայն կա։ Լավ, ընդամենը 400 ձայն է, 4, այդ 2 միլիոնը կարելի է լրիվ ուրիշ տեղ, լրիվ ուրիշ բան անել, որ պէսզի հավաքել, ասենք, ենթադրենք, ձայն։ Այո, մենք ճանապարհներ ենք կառուցել ոչ թե ձայն հավաքելու, այլ մարդկանց ծառայելու համար։ Մենք 3 տարվա ընթացքում կառուցել ենք այնքան ճանապարհ, ինչքան նախորդ 7 տարիների ընթացքում չի կառուցվել։ Բայց շատ ավելի կարևոր է, որ մեր իշխանությունից որևէ մեկ այդ ճանապարհների կառուցման արդյունքում միլիոնատեր չի դարձել։ Այո, մենք ճանապարհներ կառուցեցինք եւ մենք միլիոնատեր չդարձանք։ Որովհետեւ մենք ճանապարհներ կառուցում ենք ոչ թե ասֆալտ գողանալու, մենք ճանապարհներ կառուցում ենք մարդկանց ծառայելու համար։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տասնյակ գյուղեր կան, որ 80-ականներից էս կողմ անցանելի ճանապարհ չեն ունեցել։ 400 բնակիչով, 500 բնակիչով, 700 բնակիչով։ Խորհրդային Միության ժամանակներից մանկապարտեզ չեն ունեցել։ 200 մանկապարտեզ ենք մենք այս ընթացքում կամ կառուցել, կամ վերակառուցել, կամ հիմնանորոգել։ Դե մենք երբեք չենք մտածել, թե այս մի բանի համար ինչքան ձայն ենք մենք ստանալու, որովհետև մենք դա արել ենք մարդու համար, որովհետև մեզ մեր գործողությունները հիմնված են եղել արժեքների վրա։ Շատ կարևոր է այն ինստիտուցիոնալ փոփոխությունները, որ մենք արել ենք ժողովրդագրության բնագավառում եւ դեռ պիտի անենք։ Գյուղական բնակավայրերում մինչև 2 տարեկան երեխայի նպաստը աշխատող ծնողների համար մենք կրկնապատկել ենք։ Մենք կրկնապատկել ենք եւ գյուղական բնակավայրերում մինչև 2 տարեկան երեխայի նպաստ ենք նշանակել նաև չաշխատող մայրերի համար։ Ու մենք չենք հաշվել, քանի ձայն ենք ստանալու սրա արդյունքում, որովհետև մենք ձայնի համար չենք արել, մարդու համար ենք արել։ Առաջին երեխայի նպաստը 6 անգամ ավելացնել ենք, երկրորդ երեխայի ծննդյան օգնությունը կրկնակի ավելացրել ենք։ Հիմնադրել ենք երեխա ունեցող ընտանիքներին հիպոթեկով բնակարանի ձեռքբերման աջակցության ծրագիր։ Եվ այստեղ այս գործընթացները իհարկե պետք է շարունակվեն։ Մենք գյուղատնտեսության ոլորտում շրջադարձային նշանակության բովանդակային փոփոխություններ ենք իրականացրել։ Երբ որ մեր երազանքների գագաթնակետը այն էր, որ կառավարությունը, կներեք, դիզվառելիք է բաժանում, որը մինչև կառավարությունից գնում է հասնում գյուղացուն, էլի եկեք բացենք նախորդ տասնամյակի մամուլը։ Հարյուրավոր հրապարակումներ կտեսնեք, թե ինչպես կառավարությունը, չգիտեմ քանի միլիարդ ծախսեց գյուղացիներին դիզվառելիք տալու համար, բայց այդ դիզվառելիքը չհասավ գյուղացուն։ Մենք լրիվ ուրիշ փիլիսոփայություն ենք մտցրել, մենք ասել ենք, հարգելի գյուղացիներ, մենք ուզում ենք ձեզ աջակցել, որպեսզի գյուղատնտեսությամբ զբաղվելը ոչ թե տառապանք, չարչարանք լինի, այլ լինի արժանապատիվ եւ զարգացում բերող աշխատանք։ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ մենք գյուղացուն ասել ենք՝ այս զարգացման ծրագրերով խելացի անասնագոմեր կառուցեք եւ մենք ձեր ծախսած գումարի 50%-ը ձեզ հետ կտանք։ Կաթիլային ոռոգում անցկացրեք, մենք ձեր ծախսած գումարի 50% կամ տոկոսները տարբեր են ըստ ծրագրերի։ 25-ից մինչև 70% սահմանամերձ գյուղերում մենք ծրագիրը, զարգացման ծրագիր ենք ներդնում գյուղացու համար, եւ երբ որ գյուղացին մտնում այդ զարգացման տրամաբանության հետ, մենք իր ծախսած գումարի մինչև 70%-ը վերադարձնում ենք։ Եվ այս ծրագիրը, փառք Աստծու, շատ դժվարությամբ, գիտեք, այս կարգի փոփոխությունները ինչ դժվար են առաջ գնում, բայց վերջապես սկսել է տեղից պոկտվել, եւ այս պահի դրությամբ քիչ է, բայց եթե հաշվենք զրոյական կետից, հսկայական 580 միլիոն դրամից ավել այս պահի դրությամբ մենք գյուղացիներին իրենց ծախսած գումարը վերադարձրել ենք։ Սա բացարձակ առումով քիչ է, բայց ստարտի առումով դա բավականին լավ մեկնարկային կետ է։ Այո, մենք մարդու նկատմամբ վերաբերմունքը փոխել է կառավարությունը, իր վերաբերմունքը, կառավարության վերաբերմունքը։ Մենք ներդրել ենք մինչև 18 տարեկան երեխաների հիվանդանոցային ծառայությունները ամբողջովին իրականացնում ենք պետական պատվերի հաշվին։ Եվ իրականացնում ենք պետական պատվերի հաշվին, այստեղ իմիջիայլոց ասեմ, միայն սենտիմենտի հարց չի, որովհետև մենք տեսնում ենք, որ մեր 18 տարեկան երեխաները, մեր 18 տարեկան երեխաների 50 եւ ավելի տոկոս առողջական լրջագույն խնդիրներ ունի։ Լրջագույն խնդիրներ ունի։ Շատ չեմ կարող մանրամասնել։ Եվ մենք հասկացել ենք, որ այս խնդիրը պետք է լուծենք։ Ընդ որում, սա կապված է նաև կրթության հետ, ֆիզկուլտուրայի եւ սպորտի հետ։ Մենք միայն 2018-20 թվականներին, 2 տարվա ընթացքում հանրակրթության դպրոցների եւ մարզադպրոցների, մարզագույքի ձեռքբերման նպատակով 523 միլիոն դրամի հատկացում ենք արել այն պայմաններում, եւ 2012-ից 18 թվական այդ նպատակների համար ընդամենը 420 միլիոն դրամ է ծախսվել։ Այո, եւ սա փոփոխություն է մարդու նկատմամբ։ Մենք ժամկետային զինծառայողների ծնողներին ներգրավել ենք պետական պատվերով բժշկական ծառայությունների իրականացման ծրագրի մեջ։ Այո, սա մարդու նկատմամբ եւ զինվորի նկատմամբ վերաբերմունքի փոփոխություն է։ Բանակի փոփոխությունների մասին շատ ենք խոսել, ես այսօր այդ թեմայով չեմ խոսի։ Մանկատան սաները 2003 թվականից Հայաստանի Հանրապետություն կառավարությունը ունեցել է պարտավորություն, որ մանկատան սաների համար պետք է բնակարան ձեռք բերվի։ 2003 թվականից մինչև հիմա այդ պարտավորությունները կատարված չեն եղել մինչև 2019 թվականը, որովհետև մանկատան սաները ոչ ընտրությունների ցուցակ են կազմում, ոչ էլ իրանց ձայները առանձնապես մեծ են։ Մենք այդ պարտավորությունները ստանձնել ենք եւ կատարել ենք։ Ադրբեջանից փախստականի կարգավիճակ ստացած մեր քաղաքացիների բնակարանային խնդիրները տասնամյակներով չեն լուծվել։ Մենք ստանձնել ենք դա եւ իրականացրել ենք։ Զինթոշակառուներին բնակարանով ապահովելու խնդիրը, խոսքը նրանց մասին է, ում նկատմամբ պետության պարտավորությունները արձանագրված են եղել, չեն լուծվել տասնամյակով։ Կառավարությունը 8 միլիարդ դրամ է հատկացրել այս ծրագիրը իրականացնելու համար։ Ես չեմ վախենա ասեմ, որ այս ամենի արդյունքում մենք հեղափոխական նշանակության փոփոխություններ ենք մեկնարկել, ստարտը տվել կրթության բնագավառում։ Այն ծրագիրը, որ հիմա արդեն սկսել է ուսուցիչների աշխատավարձի բարձրացման ծրագիրը, անխուսափելիորեն բերելու է նրան, որ ուսուցչի աշխատանքը լինի հեղինակավոր ոչ միայն վերնագրային կամ կենացի մակարդակում, այլև աշխատանքի պայմանների եւ աշխատավարձի իմաստով։ Եվ սա մեզ հնարավորություն է տալու, որ մենք համոզվենք, որ 2 տարի, 3 տարի, 4 տարի հետո դասասենյակ մտնող յուրաքանչյուր ուսուցիչ համապատասխանում այն չափանիշներին, որ մենք համոզված լինենք, որ մեր երեխաները ստանում են պատշաճ կրթություն։ Ես գույքահարկի մասին ասացի, մենք այսօր արդեն գույքահարկի փոփոխություններից հետո հանրապետության մարզերում մանկապարտեզների եւ նախակրթարանների զանգվածային կառուցման ծրագիր ենք իրականացնում։ Հարց կծագի, ինչ կապ ունի դա գույքահարկի հետ։ Մեր պայմանը հետեւյալն է, մենք համայնքներին ասում ենք, հարգելիներս, մենք նախակրթարան մանկապարտեզը կառուցում ենք պայմանով, որ դուք հետագա ֆինանսավորումը, այսինքն դաստիարակ ուսուցիչների աշխատավարձերը, սպասարկման ծախսերը, կոմունալ վճարները ամբողջությամբ հոգալու եք։ Նախկինում համայնքները ասում են, գիտեք ինչ, մենք գործիք չունենք, հնարավորություն չունենք։ Դրա համար մենք ներդրեցինք գույքահարկի նոր համակարգ, ասացինք, էս էլ ձեզ գործիք, էս էլ ձեզ հնարավորություն։ Եվ սա մեզ հնարավորություն է տալու, որպեսզի մենք դեռևս 2018 թվական, ինչի համար ենք այս ամեն ինչը արել, որտեւ 2018 թվականի նախընտրական ծրագրում Իմ Քայլը դաշինքը ասել է, որ մանկապարտեզի նախադպրոցական տարիքի երեխաների 75%-ի համար մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որ նրանք մանկապարտեզ եւ նախակրթարան հաճախեն։ Եվ գույքահարկի մասին փոփոխությունը, համակարգի փոփոխությունը, որը այդքան քննադատվեց, այդ թվում այս ծրագիրը իրագործելու համար է արվում։ Եվ դա անպայման պիտի իրագործվի։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ մենք ուրիշ բովանդակային փոփոխություն ենք բերում նաև այստեղ։ Այդ բովանդակային փոփոխության առանցքը հետևյալն է, որ մենք ասում ենք մանկապարտեզը տեղ չի, որտեղ ծնողը երեխային ուղղակի թողնում է X ժամից մինչև Y ժամը։ Մանկապարտեզը տեղ է, որտեղ երեխան ստանում է կրթություն։ Երեխայի կրթությունը պետք է սկսվի մանկապարտեզից։ Եվ սա է հիմնական գործիքը, որով մենք պետք է երկարաժամկետ առումով հաղթահարենք աղքատությունը։ Մենք շրջադարձային փոփոխություն ենք անում նախակրթական համակարգում, մենք շրջադարձային փոփոխություն ենք անում հանրակրթության համակարգում, մենք շրջադարձային փոփոխություն ենք անում բարձրագույն կրթության եւ գիտության ոլորտում վերջերս ընդունված եւ սահմանադրական դատան ճանապարհված օրենքի բերումով։ Մենք շրջադարձային փոփոխություն ենք անում գիտության ոլորտում։ Ըստ էության անընդհատ բարձրացող այս հարցը, երբ որ գիտեք, անընդհատ խոսք է գնում գիտության ֆինանսավորման ավելացման մասին։ Մեր կառավարության դիրքորոշումը միշտ եղել է հետեւյալը. այո, միայն մի խնդրանք, ասեք այդ փողը ինչպես է ծախսվելու եւ ինչպես է դառնալու գիտական արդյունք։ Եվ շատ ուրախ եմ, որ մենք այս սկզբունքով, օրինակ, շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Այս սկզբունքով, այո, այս տարի 2.7 միլիարդ դրամով ավելացրեցինք գիտության ֆինանսավորումը եւ ըստ էության գործարկել ենք մի մեխանիզմ, որ մինչեւ 2025 թվականը գիտաշխատողների աշխատավարձերի, եկամուտների եւ գիտական գործունեության բոլորովին նոր սկզբունքներ կներդրվեն։ Կառավարման որակի մասին։ Մեզ սպասում է առաջիկայում թերևս մեր ժամանակների ամենասենսացիոն նորություններից մեկը։ 2021 թվականի հունիս-հուլիսին Սևանա լճի մակարդակը կլինի ամենաբարձրը վերջին 60 տարվա ընթացքում։ Եվ հիմա, այսինքն, հիմա կառավարման ոլորտները տապալած կառավարության այս ցուցանիշը, դե ասում են անձրև շատ ա եկել, ձյուն շատ ա եկել, դրա համար դե Սևանի մակարդակը այդքան բարձր ա լինելու։ Փաստորեն վերջին 60 տարվա ընթացքում Հայաստանում ոչ ձյուն էր եկել, ոչ էլ անձրև էր եկել։ Անձրև եւ ձյուն Հայաստանի Հանրապետությունում, տիկնայք եւ պարոնայք, տեղացել է միայն 2020-21 թվականներին։ Կամ էլ բանի Եղիա մարգարեի ժամանակների բանից ա եղել, երաշտից։ Այն ժամանակ 30 տարի էր, այս անգամ փաստորեն 60 տարի ա տևել։ Եվ այստեղ կես կատակ, կես լուրջ պետք է արձանագրել, որ սա այո արդյունք է ջրային ռեսուրսների կառավարման բոլորովին նոր որակի։ Ընդ որում ես ձեզ ուզում եմ հետևյալը ասել, որ վերջին տարիներին, օրինակ, 20 թվականին 22.8 միլիոն խորանարդ մետր ջուր ավելի քիչ է բաց թողնվել համակարգ, բայց 4800 հեկտար հող ավելի շատ է ոռոգվել։ Հա, որովհետև Սևանի ջուր բաց թողելի վրա մեզնից ոչ մեկ միլիոնատեր չի դարձել։ Որովհետև եթե դուք էներգետիկ համակարգի ներկայացուցիչների հետ խոսեք, իրազեկ, նրանք կասեն, որ կա այսպիսի օդում պտտվող խոսակցություն, որ Սևանա լճի 1 սանտիմետր ջուրը 1 միլիոն դոլար է, որովհետև երբ որ դա բաց է թողնվում համակարգ եւ դառնում է էլեկտրական էներգիա, այդքանով մնացած գործողությունները տեղի են ունենում։ Հա, եւ միևնույն, քանի որ էլեկտրաէներգիայի մասին խոսացինք, 2018 թվականից ի վեր ջրային համակարգում 30 միլիոն կիլովատ ժամ էլեկտրաէներգիա է խնայվել։ 30 միլիոն կիլովատ ժամ։ Իսկ ոռոգման ջրի համակարգում կորուստների մակարդակը իջել է 5%-ով։ 3 տարվա ընթացքում պատկերացնում եք ինչ է դա, ինչ ծավալների, եւ դրա արդյունքում, այո, մենք այս տարի ունենալու ենք վերջին 60 տարվա համար Սևանի ամենաբարձր մակարդակը։ Երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ Սևանի ավազանի ձկնորսները դա անում են կառավարության հետ համագործակցությամբ եւ ոչ թե հակադրության միջոցով։ Իհարկե, որևէ մեկը չի կարող ասել, որ այս համակարգը կատարյալ է։ Հանկարծ երեկ մենք Նորատուսի բնակիչների հետ էլ կարճ հանդիպում ունեցանք, այսինքն տպավորություն չստացվի, թե կառավարությունը կամ վարչապետը ամբողջ ինֆորմացիան չի տիրապետում։ Չէ, խոսքը ամենևին դրա մասին չի։ Բայց մեխանիզմը սկսել է աշխատել։ Եւ առաջին անգամ պետական բյուջե ձկնորսը գումար է վճարում ձուկ որսալու համար։ Այդ գումարների համամասնությունը, թե 100 կիլոգրամ ձկան համար վճարում են, 300 կիլոգրամ են որսում, ոչինչ, ոչինչ։ Համակարգը սկսել աշխատել, եւ ես համոզված եմ, որ Սևանի ավազանի ափի մեր ժողովուրդը, ովքեր ձկնորսությամբ զբաղվում են, իրենք կհամոզվեն, որ այս համակարգը առաջին հերթին իրենց է օգուտ։ Որտեւ այսօր Սևանում գիտեք ինչ խնդիրն է, հազարավոր ցանցեր կան, որոնք չեն օգտագործվում եւ Սևանում ուղղակի անտեր վիճակում են, եւ հսկայական ձկնապաշարներ է ոչնչացվում այդ լքված ցանցերի պատճառով։ Հաջորդ փուլում մենք այս գեներացված գումարները օգտագործելու ենք, որպեսզի Սևանը մաքրենք այդպիսի թափոններից, որի արդյունքում ով է շահելու։ Էլի Սևանի ավազանի մեր ձկնորսներն են շահելու, որովհետև հիմա ձուկը այդ ցանցերի մեջ ընկնում է, բայց իրան դուրս չեն բերում, սատկում է եւ նեխում է, իր հերթին վատացնելով Սևանի էկոլոգիական վիճակը։ Մենք անընդհատ ասում ենք, որ Սևանի կանաչելու հետ իհարկե այդ գործոնները կան, բանի ջերմաստիճանի բարձրացումը, կողակի պոպուլյացիայի շատ նվազ, բայց այս նեխման այս պրոցեսը, ինչքան դուրս է բերվում ձուկ, այնքան ամեն տարի նեխում է Սևանա լճում եւ վատթարացնելով Սևանա լճի վիճակը։ Եվ մենք, այո, մենք ոչ թե հիմա ձկնորսների հետ, ոչ թե հակադրության մեջ ենք, այլ համագործակցության մեջ ենք։ Եվ այս համագործակցությունը մենք պետք է տանենք մինչև վերջ, որովհետև մարդիկ ի վերջո պիտի դե փառք Աստծո, իրանք տեսնում են, որ ոչ մեկ կառավարության բարձրաստիճան պաշտոնյաներից իրանք ճանապարհը չեն փակում, որ իրանց մարդկանց մտցնեն այնտեղ, որ իրանք որսագողուց։ Իրանք տեսնում են ռեալ, որ այդ ամեն ինչը արվում է ազնիվ եւ արդար նպատակներով։ Եվ այդ մարդիկ իհարկե իրանց թշնամին չեն։ Իհարկե բարդ է, մի քիչ ավելի դժվար է, բայց համոզված եմ, որ իրանք էլ արդեն սկսված այդ պրոցեսը եւ այս պրոցեսը անշրջելի է եւ ուզում եմ մեր Սևանի ավազանի մեր ձկնորսներին շնորհակալություն հայտնել, որ իրանք այս ըմբռնման մեջ են։ Գիտեմ, որ այնտեղ ամեն ինչ չի կատարյալ, ոչ մեր կողմից, ոչ իրանց կողմից, բայց կապ չունի։ Պրոցեսը սկսած է եւ պրոցեսը պետքա գնա։ Բնապահպանության ոլորտում մեր ամենամեծ ձեռքբերումներից մեկը անտառահատման ծավալների նվազումն է, որը մենք ունեցել ենք։ Իսկ մենք ինչքան ենք ունեցել։ Դրա մասին վկայում են վիճակագրական տվյալները։ Օրինակ, 2017 թվականի համեմատությամբ Հայաստանի Հանրապետություն փայտածուխի ներկրումը աճել է 500 եւ ավելի տոկոսով։ Սա նշանակում է, որ 500 տոկոսով պակաս փայտածուխ է Հայաստանի Հանրապետությունում արտադրվել։ Սա նշանակում է, որ 500 տոկոսով ավելի քիչ ծառ է կտրվել, որը արդյունքում դառնում է փայտածուխ։ 128 տոկոսով աճել է շինափայտի ներկրումը, որը նույնպես նույն բանի մասին է վկայում։ Ընդ որում, ուզում եմ ընդգծել տնտեսական ցուցանիշը։ Ներկրող ընկերությունների թիվը տեղ-տեղ եռապատկվել է։ Եռապատկվել է այն ընկերությունների թիվը, որոնք այս գործունեությամբ զբաղվում են։ Նախկինում այդ ընկերությունները, այստեղ էլ մենք ունեինք որոշակի քվոտաներ, մենաշնորհներ, մենաշնորհային երևույթներ։ Եվ սա է կարևոր ցուցանիշը։ Եվ սա է ապացուցելի ցուցանիշը։ Մնացածը վերնագիրը, որոնք, ինչպես համոզվել ենք, ցավոք սրտի միշտ չեն արտացոլում իրականությունը։ Ես ուզում եմ խոսել նաև վերջին շրջանում բազմաթիվ շահարկումների տեղ տված